Նորաձևության սահմաններում չէ այս հագուստի ցուցադրությունը։ Սովորական զգեստներն ու շապիկներն այսօր իրենց դիզայնով զարմացնելու համար չեն։ Սրանք խոսում են այն մասին, ինչ հաճախ չի տեսնվում ու չի խոսվում։ Գյումրու երիտասարդական պալատում անտեսված ցուցադրություն խորագրով ցուցահանդեսն է, որի շրջանակներում ներկայացվել է բռնության ենթարկված կանանց եւ երեխաների հագուստը։ Երբ որ մենք խոսում ենք բռնության մասին, բոլորը գայթակղություն ունեն բռնության ենթարկվածի դեմքը տեսնելու։ Բայց քանի որ մենք չունենք բավարար գրագիտություն եւ այնպիսի հասարակություն, որը կարող է պատշաճ կերպով վերաբերվել բռնության ենթարկվածին, մենք փորձեցինք մաքսիմալ մոտեցնել այդ պատմության հերոսին, հասարակությանը, ցույց տալով գոնե առնվազն հագուստի միջոցով, որ այդ մարդիկ իրական են, շոշափելի են, այդ պատմությունները մտածածին չեն։ Գյումրու երիտասարդական պալատը 2024 թվականից հանդիսանում է Շիրակի մարզի դատախազության անչափահասների շրջանում իրավախախտումները կանխարգելելու, դրանք ծնող պատճառներն ու կատարմանը նպաստող պայմանները վերացնելու նպատակով իրականացվող միջոցառումների ծրագրի մասնակից կազմակերպություն։ Ի կատարումը նշված ծրագրի նախատեսվել է այս ցուցահանդեսը, որն իհարկե անանուն է եւ կտևի 1 շաբաթ։ Երբ որ կա բարձրաձայնելու մեծ խնդիր, որպեսզի չկրկնվեն նմանատիպ պատմությունները, բայց մյուս կողմից էլ կա նաև պաշտպանվելու տվյալ բռնության ենթարկված անձին պաշտպանելու եւ չթիրախավորելու խնդիր։ Սա շատ բարդ հանգույց է, որի մեջտեղում գտնվում է նմանատիպ կազմակերպությունները, ինչպիսիք մենք են։ Գյումրու երիտասարդական պալատ հողական գտնվելով Շիրակի մարզի դատախազության սույն ծրագրում առաջին իսկ տարին սերտ համագործակցություն ապահովվեց, դա լիներ հեռախոսազանգերի տեսքով, լիներ իրադրության տեսքով եւ շատ արագ ըմբռնեց, ընկալեց, թե ինչումն է խնդիրը, ինչումն է նպատակը եւ առաջին իսկ տարվա ընթացքում արդեն իրականացրեց ծրագրեր, որոնք ունեցան իրենց արդյունքները, մասնավորապես ունեցանք 5 անձնական գործեր արվող, գաղտնի են այդ անձնական գործերի տվյալները, որովհետեւ անչափահասներին են վերաբերում, տվյալներ չեն հրապարակելու։ Ծրագրի շրջանակներում երիտասարդական պալատը աշխատել է 5 երեխայի եւ դեռահասների հետ։ Աշխատանքներն հիմնականում անհատական մոտեցում են կրել եւ նպատակաուղղված են եղել շահառուների սոցիալականացմանը առանց վերջիններից թիրախավորման եւ դրական առանձնացման։ Աշխատանքային ծրագրի հիմնական մասը կրել է կրթական բնույթ եւ մոնիթորինգ։ Աշխատանք է տարվել նաեւ շահառուների ծնողների հետ երեխաների առավել հարմարավետ եւ արդյունավետ սոցիալականացում ապահովելու համար։ Համագործակցություններ եւս շատ են եղել այլ կազմակերպությունների, ինչպես նաեւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ։ Մեր կողմից կարող եմ ասել, որ 2024 թվականին կատարված մշտադիտարկումների արդյունքում մենք բռնության թեմայով ունեցել ենք 81 նույն գրավոր եւ բանավոր բողոք, որոնք իհարկե մեր կողմից ուսումնասիրվել են, կատարվել են պաշտպանի իրավունքների շրջանակներում իրականացվող ուսումնասիրություն։ Այս ծրագրի նպատակը ծրագրի շահառուներին թիրախավորման ցանկացած դրսևորումից ապահովագրելն է, ինչպես նաև կոտրել հասարակության մեջ տարածված ատելության խոսքն ու անտարբերությունը։ Մեզանից ոչ մեկը, ոչ դուք, ոչ ես, ոչ մեկս երաշխավորված չենք դառնալու 16-րդ պատմությունը։ Ու դրա համար խնդրում եմ, որպեսզի յուրաքանչյուրս ամուր բռնենք իրար ձեռք եւ կարողանանք միասին պայքարել արատավոր երևույթների դեմ։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանեսյան, այսօր։